Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մեր գյուղը լավ գյուղ ալել, մեծ գյուղ ալել, հիմի մեռյալ գյուղ էլ ինչ։ 10 տնից մեկում ա մարդ ապրում, ինչ գյուղից պատմեմ, գյուղը էդ է։ Ու վետը բռնում գնում է, էլի, որ ես 10-րդ դասարանի 4 հատ 10 դասարան էր ավարտում, աման դասարանում 35 աշակերտ։ Դե հիմի մեր դպրոցում մի հատ 10-րդ դասարան ա, 20 աշակերտ կա, չկա, չգիտեմ։ Դուք էլ էստեղ եք ծնվել մեծ։ Հա, ես էստեղ եմ ծնվել, էստեղ եմ մեծացել։ Աման ինչով մեր գյուղը աչքի ընկող գյուղ ալել։ Հալա սովետական միջան ժամանակից։ Հա։ Մեծ գյուղ ալել։ Մինչև 7000, 8000 բնակչություն ունեցող։ Դե, Հիմա մի 2000 կլինի բնակչություն։ Դե կարող անենց էլի, բայց այդ 2000 ոնց որ օդում էլի մեջ չլի էլի։ Ֆրանսիա են գնացել, Եվրոպա են գնացել մարդիկ, Ռուսաստան են գնացել, աշխատանք չի ելել, չեն կարացել, ստեղ վատ ալել գնացել։ Դե գյուղատնտեսությունը անասնապահություն իհարկե շատ քիչ էլ է այն ժամանակվա նման։ Անասուն պահելու համար գիտեք ինչքան պրոբլեմային գործեր կա։ Անասունը պետք է տանես պահես, դու չես կարող անասունը պահես, խոտ հնձես, ձմեռվա համար պատրաստես, բան, տես բաներ, եկա պրոբլեմային գործ է։ Գնաս դաշտում կարտոշ կընթոխանես, այ Ռուսաստանից իմ հոպայի տղեն եկել ա, իրանց տունը, իրան հորական պապական տունը սարքում ա, մարդ գործը առաջարկել ա, անում ենք, օգնում ենք, տենց մարդիկ էլ շատ կան, որ չեն ուզում կտրվեն ստեից, ու տենց մարդիկ էլ շատ-շատ կան։ Մարդիկ էլ կան, որ օրինակ տներ կան մեր գյուղում, որ ես իմ որ ժամանակից թողած տենց անդեր անտիրական։ Ինչ մասնագիտություն, թոշակառուին։ Թոշակառուին մասնագիտություն։ Մեր վարչապետը այդ լրիվ ասում է, բայց թոշակառունին երբ պետք է գնան ատեստավորվեն, ինչ անեն, այդ մարդկանց միլիոններ ա տալի թոշակնիքը անշարժ թողում, իրան մարդկանց տան, իրանց համար լավ ա, մեզ համար վատ էլ պարզ ա։ Ինչքան թոշակ եք ստանում։ Ես? Հա։ 36 000 մանեթ։ Դե կհերիք է, օրինակ, մի 20 000 ծխելու, մի մեջ ու գալու Ռուսիա, էլի ինչի այք։ Էդ դուք ինձ լավ եմ, լավ եք իմանում։ Օրը իմ պաշկա պիոս 600 դրամ, 600 դրամ։ 20 000 դրամը չէ, համարյա։ Դե, մնացածն էլ, ես իմ։ Մնացածը մեր կարտոշկան, մեր բանջար, մանջար շրաղում ենք ուտում, յոլա գնում, էլի ոնց են գալու։ Կառավարության կողմը չեմ, էլի ինչ եւ։ Ինչի՞ չեք։ Ես ինչի մարդ որ մի հատ լավ բան անում, կամ կողք 10 լիտր կաթ ա տալի վրանում, այդ 10 լիտր իրանց համար փող են, ասում ա, փողերը հետ են բերել։ Ես իրավունք չունեմ այդ փողիցը իմ աշխատողներին փող տամ։ Ինչա մենք իրան աշխատողը չենք, իրան երկրացին չենք։ Ասում ա, 10 000 մանեթ տեսա բարձրացրին, են հարիֆնիկ ինչ են իմանալու, 10 000 դրամն ինչ ա, ինչ չի։ Սորտավորում են, սուպեր աղքատնի, սուպեր հարուստնի։ Դե հաշվեցեք հլա։ Մարդիկ կան մեր Հայաստանում, 1,5 միլիոն, 2 միլիոն աշխատավարձ մի ամսում։ Ես 3 տարում պետք է նա մի ամս աշխատավարձ ստանամ։ Հլա պատկերացրեք ինչ տարբերություն։ Եվրոպայում տես տարբերություն չկա, միջալոց ասեմ։ Եթե կա, թող Նիկոլը հայտարարի, որ կա։ Դες տարբերություն հարուստի, մեծ աշխատավարձի ու ցածրի միջի այդ տարբերություն չկա, ոչ մի տեղ, բացի Հայաստան։ Ինչ անում է նա, իրան շրջապատի համար անում, զուտ։ Ով եկավ, ասեց, բարեփոխում եմ անում։ Եվ անում է բարեփոխում դեպի իրան օգուտ, ինչ, իրան շրջապատին օգուտ։ Այ որ ժողովրդի վրա թքած ունի ինքը, այդ 100% եմ ես ասում։ Այն աշխատավոր դասի, այն աղքատների վրա, հա, ինքը այդ մարդը չի։ Հա, ինչ որտեղ հույս ենք դրել, որ ինչ որտեղ լավ կլի։ որ գայինք։ Դե բայց եկավ, օրինակ, այն ժամանակ ցածր աշխատավարձը, այդ ցածր թոշակը 25,000 էր վայթեմ, ինչքան ես հիշում եմ, էլի, Սերժի ժամանակ։ 25,000-ն ու հիմիկվա 36,000-ը միշտ տարբեր, սարեր ձորերի տարբերություն կա։ Արժեզրկվել է փողը, թե ապրանքն է թանկացել, թե ինչ ալել, ես իմ չեմ անում, բայց տարբերությունը ահագին է։ Այն ժամանակվա 25,000-ով եկա բաներ կանիր, հիմիկվա 36,000-ով այն նույնը չես կարող անես։ Ու այս մարդը միշտ ասում է, ես բարձրացնում եմ, բարձրացնում եմ։ Թե ինչ, հասկացանք բարձրացնում ես ձեր քո գրուպի աշխատավարձը, բանը բարձրացնում ես, հավելա վճար ես տալի։ Թե ինչ հիմունքով այդ մարդ ասում, օրինակ, մարդը լավ է աշխատել, նրա հասնում է 3 միլիոն հավելա վճար։ Ես չեմ անում։ Ադե նրանք կերել են դուք, բերել եք, մեկ էլ դուք եք ուտում էլի, պրյամոյ։ Այն ժամանակ նախարարը ես իմ 100 հատ տրյուկ արել, որ 1 միլիոն փող բյուջեից գրֆի, ես մարդը պրյամոյ 5 միլիոն եմ տալի, քեզ ինչ գնա, քեզ մը քնի էլի, ինչ աշխատանք, ես այ չեմ պատկերացնում ինչ աշխատանք, բարդ աշխատանք են իրանք։ Հա դե ինչ ասես անում են, էլի դա, դու ինձ լավ եք իմանում, մեր էդ ինձ էդ հարցը մի կտա, որովհետև հանկարծ ուրիշ բան էլ կա, ասում, դե պետք չի։ Հա դե մարդը ճիշտ ասում, ասում վերադարձնում եմ ժողովրդին բաժան, էդ էլ են մեր ժողովուրդը։ Հա։ Դե նրանց մեջ է բաժան, էլի։ Քո աշխատավարձը բարձրացել է։ Դու թալանից փող ստացել ես։ Ես էլ չեմ ստացել։ Ինչ որ ալիքով քեզ այդ փողից պետք է հասնի, թե չէ, դու ես Հայաստանի քաղաքացի։ Այդ թալանից ինձ փող չի հասնել։ Չգիտեմ, կարող է հետո իմ փողն էլ տա, բանի չգիտեմ, նենց հույս էլ չեմ բանում, էլի։ Այս կառավարությունից ավելի վատի հույս կարող է նենց, լավի հույս չկա այստեղ։ Աման իմաստով, աման իմաստով։ Որ գցում ես տրում ես, չէ, լավ չի էլի, ինչ էլի։ Բայց որ ասում է տնտեսական աճը, էս, էն, մարդ ուղղակի զարմանում, ա, неужели Հայաստան տենց տնտեսական աճ կա, տենց բան կա, եսին։ Գնում է պարտք անում փող, բերում, եսին։ Հայաստանում, ուզում ես ասես, 8 միլիարդի ասֆալտ են արել, արել են ասֆալտ, բայց ոչ 8 միլիարդ էլի, բան չասեցինք, չասենք, չէ։ Ես իմի չի են օգտագործում մեր ժողովրդին պարտքի տակ, ու որ ասում են պարտք, ինքը ասում է դա բնական երևույթ է, ոնց բնական երևույթ է, պարտքը լավ բան է, որ դու պարտք ես միշտ, լավ է, ես էլ չեմ պարտք սիրում, բայց ինքը ոնց որ մեր բանը, ասում է լավ է, լավ, լեջենի չգցեք, լավ է, աշխատավարձը լավ է,